Հայաստանի արհեսների ու արվեստների քաղաքում Գյումրիում հաճելի իրարանցում է։ Քաղաքը հատկապես հանգստյան օրերին հյուրերի պակաս չունի։ Այսքանով հանդերձ գյումրեցիներն անհանգստանում են, երբ հարցնում ես անվտանգության մասին։ Ով է ինչ է լեռնի նույն զիբիլն է, սա ռուսի երազնես կամ բանը։ Հեշմարտը մեր անվտանգության մասին չի մնա։ Մնա մեր որ հայրը եղնի միասնական ու վերջ։ Ինչ անվտանգություն։ Ղեկավարություն բերն ու անվտանգություն լինի։ Ադրբեջանի հետ սահման չունեն, բայց ասում են ինչ տարբերություն, եթե Թուրքիայի սահմանն իրենց քթի տակ է։ Այս տղամարդը, որ լսել է Տավուշի 4 գյուղերի հանձնման մասին, զայրացել է։ Սկզբից 4, հետո էլի 4 ու այսպես շարունակ, ինչ գյուղերի հանձնում և ինչ սահմանների բացում, եթե դեռևս ունենք չլուծված հակամարտություն։ Ինչ վերաբերում է հայ-ռուսական դիվանագիտական փոխհրաձգությանը, այստեղ կարծում են շուտ էր, դեռ մի հարցը չլուծված, մյուս խնդիրներն ենք բերում մեր գլխին, այն դեպքում, երբ տարածաշրջանում պայթյունավտանգ իրավիճակ է։ Եթե ռուսները գնան, ով է հսկելու 311 կիլոմետր երկարություն ունեցող հայ-թուրքական պետական սահմանը, հարցնում են։ Չէ, ուր գնան, թող հսկեն, որտեղ մեր բանակը հույս չկա։ Սա միայն մեծ խաբեության կծիկ է, որ որտեղից չեն կարող ճշմարտությունը փոկել, որբիսի մենք են մի փոքր դատենք, հա, որպես մտավորականություն ներկայացնողներ, որպես մարդիկ, ովքեր որ մի փոքր կոնե հասկանում են, էլի եմ ասում մի փոքր, որովհետև այնպիսի բաներ է կատարվում հիմա ամբողջ աշխարհը, որ եթե մենք խորանանք, կգժվենք։ Ինչքանով որ մտածում ես, մի կողմից լավ է, որ այստեղ են, մի կողմից էլ, որ միշտ ավաճանել են մեզ։ Տարբերություն չկա, ստեղ են, թե ստեղ չեն։ Մի մասը կողմ է գործող իշխանության հետ, համաձայն են, որ ռուսները հեռանան Հայաստանից։ Մյուսներն էլ հասկանում են, որ աշխարհակաղակական մեծ խաղերում մեր երկիրը փորձում են դարձնել պատերազմների թատերաբեմ։ Ղեկավարությունը ինչպես սրա կտավ, ես էլ էլ ցանկանամ։ Ինչ-մի վստահում է գործող իշխանությանը, եւ եթե ասում է, պետք է դուրս գա։ Այո, միանշանակ ես կվստահեմ։ Գյումրեցիների շատերի համար միևնույն է, ինչ կլինի վաղը, անտարբեր չեն, բայց քաղաքականությամբ չեն զբաղվում։ Ռազմաքաղաքական գործընթացից հեռու մարդ եմ, մեկնաբանություններ չեմ ցանկանում անել, որնոր իրավասու չեմ։ Կներեք, բայց քաղաքականությունից ընդհանրապես շատ հեռու եմ, շատ հեռու, կներեք։ Դա քաղաքականություն չէ, ձեր անվտանգության մաս։ Թուրքիայի հետ սահմանը բացելուն դեմ չեն գյումրեցիները, բայց դրա դիմաց այս պահին անվտանգության երաշխիքներ չեն տեսնում։ Գյումրեցի այս տղամարդը ռուսներին չվստահելու իր տեսակետն է հայտնում։ Ճամպեքն է տվա, փագել տվա, բանել տվա, սովի են դարձրեցին, ուրը բամբեքս են, թե մենք ձեզի կոգնենք, ինչով ուգնենք, մենք փող չենք ուզում։ Թուրքիայի հետ փակ սահմանը Գյումրիում եւս ռուսի սարքած գործ են համարում, մարդիկ երկընտրանքի առաջ են, թուրք ժողովրդի հետ հարևանությանը դեմ չեն, միաժամանակ կողմ չեն ռուսների հեռանալուն, նման դեպքում հույսն այստեղ դրել են Աստծո իշխանության վրա։ Ես ապավինում եմ Աստծուն եւ վստահ եմ, որ գոնե մի որևիցե չնչին տոկոս այս ամբողջ Հայաստան աշխարհ կտորի վրա կլինեն մարդիկ, որոնց համար Տերը կխնայի։ Մարդկային ոչ մի իշխանության երբեք չեմ վստահի, ով կուզեն նստի իշխանության, բոլորն իրար նման են։ Ոչ, ոչ մեկին չեմ վստահում, մենակ ես ասու իշխանությանն եմ վստահում, որ սպասում եմ։ Բոլոր խնդիրներից առաջ Գյումրիում ամենաշատը անվտանգության համար են անհանգստանում, ինչ կլինի վաղը, չգիտեն։ Ունան Թադևոսյան, Վահե Հովսեփյան, Մեդիահաբ։